Լուսագյուղում տեսնելու ենք այն, ինչով այդքան հպարտանում են գյուղացիները. Հնագույն վանքեր, որոնցից մեկը Մխեի վանքն է, կամ ավելի ճիշտ վանքի ավերակները, որոնք պահպանվել են դեռևս 4-րդ դարից։ Լուսագյուղում ամենահին վանքը Մխեի վանքն է։ Մարդիկ այն անվանում են նաև կարմիր վանք, թե ում կողմից է կառուցված եղել և երբ է ավերվել, հայտնի չէ։ Հիմա այն ազգային արժեք է, բայց տարբեր ժամանակներում տարբեր կիրառություններ է ունեցել։ Նախկին մարդիկ ինչ որ ասում են, ես եկեղեցում եկա, հանգստացել են, հետո փլատակները տեն մեկստեղ, հանգստան սենյակներ լա եղել, բան է եղել, հինգ, մարդիկ եկա, գիշեր են ստեղ, էլի լիջևանատուն է եղել ստեղ։ Չենք իմանում ինչ քարեր են, ինչ լուծույթով են արել, սենց որ հեսա ոնց նայում եք, պահում է էլի, ինքը պահում է իրան։ Լուսագյուղի գյուղապետը մեզ ուղեկցեց իր ու բոլոր գյուղացիների համար հատուկ նշանակություն ունեցող մի եկեղեցի՝ Վերիվանք կամ Թուխմանուկ։ Հայաստանի միակ տեղն է, որ սիստում ասիսն է պարզ երևի մաստեղից և արագաթի 4-ը գագաթի։ Թուխմանուկ սրբավայրերը կապված են հեթանոսական Հայաստանում հերոս նախնիների, թուխմանուկների պաշտամունքի հետ, համարվում են սուրբ և բուժիչ։ Վանքի գերբնական ուժի մասին պատմությունները շատ են, դրանցից մեկը մատուրի տարածքում ծառահատում արած մի գյուղացու մասին է։ Մեր գյուղացիներից մեկը պատճառակած տարե գյուղ, իրա մեջքից վաճին ընգեր փայտը նորից պարծացը բերել, վանքում նոր փայտը բանել է, շարակից ընգեր։ Վերիվանքը կառուցված է գյուղից մի փոքր հեռու բարձունքի վրա, հիմա այն ուխտատեղի է։ Վանք կատարած իր ուխտը Քաջիկ Նազարյանը երբեք չի մոռանա, այն ճակատագրական դարձավ։ Առաջին երեխան, որ ունենում է, բարձրացանք ստեղ, Վերիվանքը մատաղ ենք անում, բաջանաղս Ֆեդյան, կրվող տղայա, ասաց Քաջիկ, ասաց, մի հատ տղա, երկու հատ տղա ունենաս, հերիք հայելի, ես չոքա Վերիվանքի դեմ, ասինց դուր 5 հատ աղջիկ, հիմա 5 աղջիկ էլ ունեմ, բայց հակառակ թորները սաղ տղա են։ Վերիվանքից ներքև արդեն գյուղի մեջ Լուսագյուղի գործող եկեղեցին է, գյուղացիներն այն սեփական միջոցներով են պահում։ Այս եկեղեցին 1892 թվի եկեղեցի է։ Պատարագներ անում ենք, աբարանից ասենք, քահանա մենք չունենք ստեղ, աբարանից ենք գրավիրում։ Խաչը Երուսաղեմից է եկեղեցու բերված, բարերար ունենք, մեր գյուղից է Սեպայան հրատը, տանիքը նոր ենք էլի կառուցե, Ղազարյան այսերն է կառուցե, ինքը իր ուժերով։ Գյուղը թեպետ հոգևոր սպասարկող չունի, բայց եկեղեցական արարողություններն այստեղ ըստ պատշաճի են կատարվում։ Աշնանն ամենակիչը 6-10, զույգ Աստծո տանը կնքում է իր միասնությունը։ Գյուղացիները նույնիսկ կկատակում են, ինչի պակաս ունենան, լուսագյուղցիները սրբատեղի պակաս չունեն։